առանուծները արդեն մի քանի օր է ինչ հետևում ու լուսաբանում է երկչուհի Մաշ Իսրայելյանի քույրիկի 엘են Իսրայելյանի ողբերգական մահվանից բացառիկ մանրամասներ։ Մեր աչքի չի վրիպել, որ երկչուհին արդեն մի քանի օր է ինչ ոչ մի հրաապարակում չի արել իր Instagram-յան էջում ու չի անդրադարձել քույրիկի ողբերգական մահվանը։ Եվ ահա, այսօր Նրա ամենամտերիմ ընկերուհիներից մեկը Երկչուհի Նարե Գևորքյանը եղել է Մաշիսرائیլյանի կողքին ու հրաπαրակում արել նրա հետ։ Երկչուհի Նարե Գևորքյանը Մաշիսرائیլյանի ձերքը բռնած լուսանկար է հրաπαրել, ինչպես երևում է, նարեն ընկերուհու կողքին է ու փորձում է նրան օգտակալ։ Հավելենք նաև, որ ընթամեն նորեր առաջ համացանցում տարածվեց եւս մեկ հոդված այս աղմկահարույց ավտովթարի հետ կապված։ Բանն այն է, որ քաղաքական պատգամավոր Հակոբ Ասլանյանը արբլյուրի հետ է զրուցել ու հաստատել, որ օրեր առաջ վթարի ենթարկված եւ մահացած ելեն Իսրայելյանի հետ ավտոմեքենայում եղած տղամարդը իր բարեկamն է, տնօջի եղբոր տղան, ով հիմա հիվանդանոցում է։ Պատգամավորի խոսքով մեքենան տղայինն է եղել։ Վստահել է աղջկան աղջիկն էլ սխալ երթևեկություն է արել։ Այստեղ մի ուրիշ բան է կատարվել որը ինձ շատ է վրթովեցնում։ Տղայի Արսենի անունով մի քանի բանկային քարտեր են ել ել որոնք մեքենայից անհետացել են։ Որոշ ժամանակ հետո էլ այդ քարտերից բավականին մեծ գումարներ են տարել։ Նշեց Ասլանյանը՝ հավելելով, որ քնիչներն ասել են հնարավոր չի այդպիսի բան լինի։ Դեսք խառալուրերը խոստանում է՝ մանրամասներ յևս տեղեկացնել ավելի ուշ։ Հիշեցնենք նաև, որ Այս ողբերգական ավտովթարի մասին առաջին հոդվածը տեղադրել էր shamshan.com-ը։ Ցանկի վայրից հրաپارակելով լուսանկարներ, հոդվածն այսպեսիններ։ Այսօր հոկտեմբերի 26-ին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Երևանում՝ Շամա 3-ն 45-ի սահմաններում։ Երևանի բնակիչ 24-ամյա Էլեն Իսրայելյանը BMW մակնիշի ավտոմեքենայով Մազմանյան փողոցի շրջանաձև <ein> ժողովրդին հայտնի 15-րդ քվարտալի Խաչմերուկի մոտ բախվել է Բազալտեե զերակարին անցել շրջանաձև հատվածի կանալ զանգվածի վրայով բախվել երկաթե էլեկտրասյանը եւ հայտնվել երթևեկելի գոտում եւ ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշանը վթարի հետևանքով Էլեն Իսրայելյանն ու Երևանի բնակիչ 37-ամյա Արսեն Խաչատրյանը որոնցից Էլեն Իսրայելյանը ծայրահեղ ցաներ ախտորոշմամբ տեղափոխվել են Armenia բժշկական կենտրոնը Վիրավորներին առաջին օկնության են հասել քաղաքացիները օպերատիվ օրեն ժամանակ Հայաստանի Հանրապետության Ներքին գործերի նախարարության Փրկարար ծառայության Երևանի թիվ 7-րդ թրշեջ փրկարական ջոկատի փրկարարները եւ Երևանի 103 շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը վիրավորների ցելեն Իսրայելյանին օպերատիվ օրեն ժամանակ Հայաստանի Հանրապետության Ներքին գործերի նախարարության Փոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գենդի 3-րդ գումարտակի 2-րդ վաշտի պարեկներ Արթուր Հակոբյանը, Գոհար Պետրոսյանը ու Լևոն Սադաֆյանը հայտնաբերել են մետաղե ջարդոնի վերացված ավտոմեքենայից դուրս անգիտակից վիճակում, ապա падղարակով քաղաքացիների եւ բժիշկների օգնությամ նրան մտեծրել են շտապօգնության ավտոմեքենային։ Դեպքի վայրে ժամանել Հայաստանի Հանրապետության Ներքին գործերի նախարարության Փրկարարծարայության տնօրենի տեղակալ Գնդապետ Եգոր Կարապետյանը օպերատիվ որ այն ժամանել են նաև հայաստանի հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի 3-րդ վաշտի բարեկները գնդի հրամանատար Անդրանիկ Սախանյանի գումարտակի հրամանատար Գոր Արաքելյանի եւ վաշտի հրամանատար Գեգամ Եփրեմյանի գլխավորությամբ Խրշեջ փրկարարները այնուհետև հոսանքազերկել են ավտոմեքենան եւ կատարել ճանապարհի լվացման աշխատանքներ։ Դեպքի վայրն ժամանել նաե ոստիկանության մարտոնցի բաժնի պետ Կարեն Բունյացյանն ու բաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ Գևորգ Պողոսյանը։ Վթարի մասին ՊԾ Երևան քաղաքի գendի ծեղեկությունը փոխանցել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության ճանապարհատրանսպորտային հանցագործությունների քննության Բաժին, որտեղից ժամանել է քնչական խումբը Բաժնի պետ Գորալոյանի, Բաժնի պետի տեղակալներ Արթուր Ադամյանի, Գրիգոր Ավետիսյանի եւ ավակ քննիչ Հրայ Ստեփանյանի գլխավորությամբ դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Քննիչի հանձնարարականով ավտոմեքենան տեղափոխվել է ՊԾ Երևան քաղաքի գendի պահպանվող հատուկ տարածք։ Հավելենք նաև որ չնայած շատ ակտիվ գործունեությունը Երկչուհի մարշ Իսրայելյանը շատ հարցազրույցների չի մասնակցել եւ երբեք չի պատմել իր ընտանիքի կամ էլ քույրիկի 엘են Իսրայելյանի մասին։ Նրան սոցիալական աջերում էլ համատեղ լուսանկարներ չկան։ Հարկ է նշել նաև <rium> որ ماش ներ ինստագրամյան էջում շատ ակտիվ է եւ հաճախ է ամուսնու պրոդյուսեր Գարիկ Սաֆարյանի հետ համատեղ տարբեր լուսանկարներ հրապարակում իսկ այժմ առաջնեկի փոխրիկան նայ ծնունդից հետո ماشը ամենօրյա ռեժիմով ցույց է տալիս դստեր հետ անցկացած օրերն ու ընտանիքի ժամանցը Գարիկի եւ ماشի գեղեցկուհի դուստրը շատ ցիրված է հանրության կողմից եւ իր կապույտ աչուկներով գրավել է ماشի երկրպագուների սրտերը Եւ նրա մասնակցությամբ ցանկացած լուսանկար կամ էլ տեսանյութ շատ արագ տարածվում է համացանցում ու շատ հավանումների արժանանում։ Նշենք, որ երկչուհին շփապատներ առաջ էլ մասնակցել էր Արմլյուրի հաղորդմանը, որի ընթացքում անկեղծացածել էր ու խոսել մի շարք թեմաների մասին։ Խոհարալուրը հետևել է զրույցին ու մանրամասները ներկայացնում է ձեզ։ Երկչուհին նախ պատմեց, թե ինչպես է իր օրը սկսում։ Նա ասաց հետևյալը. Սկսում եմ մի անշանակ աննայի ժպիտով։ Դա ինձ երջանկացնում։ Արտանանում եմ, սուրճ եմ ըմպում, զբոսանքի եմ տանում աղջկას։ Վերադառնում եմ տուն։ Նա տունն ամբողջովին <th>փում է։ Ես էլ հավաքում եմ, հետո պատրաստվում ե, եմ ու գնում եմ իմ գործերին։ Քանի որ ես մենակ եմ, ամեն ինչ անում եմ, որ ոչ աշխատանք հստուժի եւ ոչ էլ ընտանիքս։ Ինձ համար սակայն առաջին տեղում ընտանիքս է։ Անկեղծացածել է՝ մաշ Իսրայելյանը։ Հավելենք նաև որ Երկչու ու Ամուսինը զբաղվում են նաև իր պրոդյուսինգով։ Մաշա խոսեց այն մասին, թե ինչպես են երկուսով համատեղում աշխատանքը, ընտանիքը եւ լեզու գտնում գործնական առումով։ Շատ հաճելի, շատ հեշտ։ Yes go-ը հիմնականում հեշտ ենք ընթանուր հայտարարի գալիս։ Տե՛ բնականաբար լինում են ինչ-որ տար아ձայնություններ, լինում է ինչ-որ բան իմ սրտով չի լինում, լինում է իր սրտով չի լինում, բայց իրար հետ խոսում ենք եւ իրար լեզու հասկանում։ Մեր երաժշտական ճաշակները չեմ կարող ասել, որ նման են։ Ոչ, տարբերվում են։ Երաժշտությունը ես եմ միանշանակ։ Ինչը կապված է երաժշտության հետ, դա իմն է։ Ինքը չի խառնվում այդ հարցերին։ Մնացած հարցերով արդեն նոր ինքն է զբաղվում։ Նշել էր Մաշը։ Հավելենք նաև, որ շափատներ առաջ երկչուհին հանրության դատին է հանձնել հնդկական մշակույթի մասին երկ տեսալովակի մասին հնչել են նաև ված կարծիքներ։ Այս մասին եւս հartzazrutyi ժամանակ խոսեց երկչուհին ինձ թվում է լինեի ես թե մեկ ուրիշը քննադատողը քննադատելու էր եւ ինչել որ ասեմ մեկ է քննադատելու են ես ինչքան էլ որ հատուկ չեմ կարթում որ պիսի չնեղվեմ ասեմ թե ինչու նեղเวล բարը օկտագործեցի գիտեք հերոստատեսությունից այն կողմ չի երևում թե մենք այդ աշխատանքը ո՞նց են կատարում եւ ինչ ջանք ու եռանդ ենք դնում այդ ամենի մեջ տեսահոլովակները որ ստեղծում են այդ ժամանակը որ մենք տրամադրում ենք եւ ներկայացնում հանրությանը եւ սպասում ենք որ պետք է այսպես ասած ոքի շնչում ստանանք, լավ խոսքեր ստանանք, բայց երբ թեկուզ 1 վատ megenabանություն ենք տեսնում, հաստատ բոլորըս էլ մեր մեջ նեղվում ենք։ Datahaj Երևույթ է, երբ դու այդքան մեծ աշխատանք ես կատարել։ Ես ունեմ տեսահոլովակ Մոսկվայում նկարահանել ենք ամենածուրտ եղանակին։ Պատկերացրեք, ես չէի զգումի մատները եւ մտքիս մեջ ասում էի. Աստված ջան, խնդրում եմ, թող շուտ ավարտվի։ Ես էլ չէի դիմանում։ Արդեն արցունքներս գնում էին։ Շատ ծանր էր տեսահոլովակը, բայց երբ նայում ես Միշնչի կյանքում իրենց մտքում չի անցնի, որ այդպես է անցել նկարհանումները։ Ինչ տվում է, պետք է, եթե չesl սիրում ընդամենը անցնել առաջ։ Ես ունեմ իմ լսարանը, այսպես թե այնպես ինքն սիրում են վատ megenabanutyunnerin adekvat en verabervum, tekus yethe vat megnabanutyun lini, tog lini adekvat, voch te viravorank parunak'i. Ir verch'in hartsazrutsi zamanak nsheler Mash Israelyan.